Փետրվարի 4-ը Facebook սոցիալական ցանցի ծննդյան օրն է։ Նրա հիմնադիրը Մարկ Ցուկերբերգը 2004 թվականի հենց այդ օրն է կորտարկել իր հայտնագործությունը։ Հայկական իրականություն Facebook-ը մտավ համեմատաբար ուշ, մի քանի տարի անց։ Շատ երկար ժամանակ ինչ որ մարդիկ Facebook-ում գրանցվելը դիտում էին որպես անլրջության հետևանք։ Այդ սոցիալական ցանցում ես հայտնվել եմ շատ հարկադրված։ Պարզապես երևի աշխատանքի բնույթով կամ հանրային պահանջի շրջանակներում, որովհետև այդպես ընդունված է։ Վիրտուալ հասարակության ստեղծումը շատ բան փոխեց։ Նախ Facebook-ը ավանդության ուժով շարունակեց ընկալվել որպես նոր ծանոթությունների հարթակ։ Բայց կարճ ժամանակ անց պարզ դարձավ, որ հարթակ լինելուց բացի, Facebook-ը նաև չափազանց լուրջ գործիք է քաղաքական, տնտեսական, սոցիալական, մշակութային խնդիրների լուծման համար։ Այսօր այն ժողովրդավարական, բաց հրապարակային գործիչների համար կարևոր ցուցիչ է։ Խորհրդարանը չենք դարձրել մեր ժողովրդին հուզող հարցերի թիվ 1 ամբյոն։ Այնինչի համար մենք բոլորս աշխատավարձ ենք ստանում, մեր փոխարեն իրականում անում է համացանցը։ Ցավալի է, բայց այսօր Հայաստանի Հանրապետության դեֆակտո խորհրդարանը Facebook սոցիալական ցանցն է։ Իսկ դեֆակտո ազգային ժողովի նախագահ իմ ամենախորին հարգանքով հանդերձ պարոն Սահակյանի հանդեպ ցավոք Մարկ Ցուկերբերգն է։ Այսօր չկա հաջողակ գործարար, ով չի փորձում օգտվել Facebook-ի ընձեռած հնարավորություններից։ Ավելին, կան մարդիկ, ովքեր իրենց համարում են Facebook-ը գետներ և սովորեցնում են ուրիշներին, թե ինչպես է պետք օգտվել Facebook-ից։ Facebook-ում ամենաաշխատող երրորդ կոնտենտը մրցույթներն են։ Մրցույթների միջոցով ձեր էջի հասանելիությունը մեծանում է, ինչպես նաև բազմաթիվ մեկնաբանություններ են գալիս էջի վրա։ Սկզբում թվում է անհավատալի, բայց սոցիալական ցանցերի հետ աշխատող մասնակիցներ ընկերություններում դառնում են նույնքան սովորական, ինչքան ասենք հաշվապահը։ Ավելին, այդ մասնագետները եւս վերապատրաստման կարիք ունեն, որովհետեւ սոցիալական ցանցը եւս փոփոխվում ու զարգանում է։ 4-5 տարի առաջ, երբ որ Facebook-ը կամ այլ սոցիալական ցանցերն ունեն զարգանում, ընկերությունը, երբ որ մաղթում էր հաջող աշխատանքային շաբաթ, որոշ մարդկանց համար շատ հաճելի էր դա եւ քննարկումների թեմա կարող էր դառնալ, բայց հիմա արդեն չի աշխատում։ Սոցիալական ցանցերի առանձնատությունն այն է, որ տրենդերը արագ փոխվում են։ Թեև շարունակ հնչում է այն տեսակետը, որ Facebook-ի անդադար ներկայությունից աշխատանքը միայն դժում է։ Պատկերացնենք հիմա մի բան, որ Facebook-ը այլևս չկա։ Այն չկա, վերացավ բոլոր սոցցանցերի հետ, Facebook-ը վերացավ, ու ինչ են կարելու մենք ինչ հետևանքներ դա ունենալու։ Նա աշխատանքային օրը մոտ 5 ժամով երկարանում է։ Մի որոշ ժամանակ օդում թևածում էր վիրտուալ եւ ռեալ իրականությունների փոխակերպման հարցը։ Շատերին թվում էր, որ Facebook-ը նույնքան իրական է, ավելի ուշ դիտակցվեց, որ կապնան ուղղակի է։ Փոխարենը Facebook-ը միավորում է մարդկանց եւ դառնում գաղափարների տարածման միջոց։ Դժվար է ասել, որ ես ամենը Facebook-ի ձեռքբերումն է, բայց կարկախոսը իմ պատկերացմամբ հետեւյալն է, որ հարկավոր է վիրտուալ տարածքից տեղափոխվել իրական հարթակներ։ Գիտական գրականության մեջ նշվում է, որ մարդն ունեցել է 3 միջավայր. բնական միջավայր, որին միայն հարմարվել է, սոցիալական միջավայր, որտեղ եւ հարմարվել է եւ հարմարեցրել իրեն, եւ վերջապես այժմ գտնվում է տեխնիկական միջավայրում, որը միայն հարմարեցնում է իրեն ու դրանով դառնում է ավելի էգոիստ, մենակ ու դժբախտ։ Եթե անդադար պարապես ու անդադար նստած ես համակարգչի առջև, սոցցանցերում կախվածություն առաջանում քո մոտ, հիվանդության տիպի մի բան է կարելի ասել։ Ամեն դեպքում ակնհայտ է, որ Facebook-ն այնպես փոխեց աշխարը, որ այն այլևս նախկինի պես չի լինելու։ Մարդը լինելու է ավելի ազատ, տեղեկացված, բայց էգոիստ ու մենակ։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյան։